Ուրեմն ողջունեմ այս շաբաթ գեղեցիկ առավոտյան մեր խոսնակին Լուսինե Քասերջյանին եւ մեր բոլոր մասնակիցներին։ Մի փոքր ներկայացնեմ մեր խոսնակին ու սկսենք մեր զրույցը։ Ուրեմն Լուսինեն ամուսնու Ռաֆիկ Քասերջյանի հետ վերադարձել է Հայաստան, հայրենիք 2008 թվականին Սան Ֆրանցիսկոից իրենց երկու երեխաների Հայկի եւ Սաթինեի հետ։ Լուսինեն ստացել է բարձրագույն կրթությունը Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանում լեզվաբանության եւ մանկավարժության ոլորտում, ինչպես նաեւ սովորել է Սան Ֆրանցիսկոյի արվեստի ակադեմիայի համակարգչային արվեստի եւ նոր մեդիայի բաժնում։ Կարճ փորձեմ աշխատանքային կենսագրությունը ամփոփել մի փոքր։ Ուրեմն Լուսինե Քասերջյանը հանդիսանում է Սենսիան խորհրդատվական ընկերության գործերի կառավարիչ, որը ծառայություններ է մատուցում Հայաստանում ներդրումներ կատարող, գործող կամ նոր գործունեություն ծավալող ընկերություններին։ 2014 թվականից սկսած Լուսինեն եղել է ATP բարեգործական հիմնադրամի հայաստանյան գրասենյակի տնօրենը։ 2009 թվականին ստեղծվել է Ռեանիմանիա անիմացիոն ֆիլմերի միջազգային փառատոնը, Լուսինեն եղել է այս փառատոնի համահիմնադիրը եւ առաջին 4 տարիների ընթացքում նաեւ գեղարվեստական ղեկավարը։ Նաեւ հանդիսանում է Մոլորակ արտ կազմակերպության հիմնադիրը, որը մասնագիտանում է թվային եւ ավանդական մեդիա պրոդուկտների վրա տարբեր տարիքային խմբերի երեխաների համար։ Լուսինեն ուրիշ մեկի ամպը մանկական գրքի հեղինակն է, որը ուղղված է լուծելու մանկական վախերի խնդիրը ուրախ եւ գրավիչ ուղիներով լուծելու համար, որը հագեցած է լրացված իրականության տարրերով։ Նա ստեղծել է նաեւ այլ բազմալեզու մրցանակակիր պրոդուկտներ ու Լուսինեն աշխատել է տարբեր կրթական, բարեգործական եւ զարգացման ոչ առևտրային կազմակերպությունների խորհրդում եւ շարունակում է աշխատել մինչև այսօր։ Լուսինե ջան, կարճ փորձեցի ներկայացնել, եթե ինչ-որ լրացումներ ունես, կարող եք անել, իսկ եթե ոչ, արդեն կարող ենք սկսել մեր զրույցը։ Շատ լավ, շատ շնորհակալություն ներկայացման համար։ Ողջունում եմ բոլորիդ, շաբաթ այս արևոտ, ուսավոր գեղեցիկ օր, ինչպես Կարինեն նշեց, օրը միասին անցկացնելու, գոնե առավոտյան միասին անցկացնելու համար շատ ճիշտ ասած ոգևորիչ առավոտ է իմ համար անձնապես, որովհետև իմ առաջնակի տղայի 20-ամյակն է եւ ես անհամբեր սպասում չգիտեմ ուրախությամբ կամ արդեն մի քիչ էլ նեղված իհարկե, որ արդեն 20 տարեկան է ինքը դառնում, ամենայն դեպս կյանքի մաս է կազմում դա եւ ուրախ եմ, որ կարողանում ենք միասին անցկացնել, ունենք համեմատաբար խաղաղի երկինք եւ ունենք նաեւ նպատակներ, թե երկրի, թե անձնական առումներով իհարկե մաղթում եմ բոլոր զավակներն նույն բանը, որովհետեւ իսկապես դա է երջանկությունը բերում, տեսնելու ուրիշի հաջողությունը, մանավանդ եթե այդ ուրիշը քոնն է։ Այսօրվա թեման շատ հետաքրքիր է, ճիշտ ասած մի քիչ համապարփակ թեմա է, որովհետև այն վերաբերում է իսկապես բառացիորեն բոլորին, այսինքն բոլորը ունեն այդ տան զգացումը, տան մոտեցումները իրենց, չնայած որ այսօրվա թեման խոսակցության թեման եւ իմ տեսանկյունները կարող են բացարձակապես լինել ունենալ շատ զուգահեռներ կամ շատ տարբեր, որը շատ նորմալ է, քանի որ բոլորս ունենում ենք մեր մոտեցումները, մեր ուրեմն տեսանկյունները կախված իրավիճակից, կախված մեր փորձառություններից եւ իհարկե մենք երբ որ օրինակի համար այս վիդեոն նայենք 5 տարի հետո, մենք կտեսնենք թե ինչքան տարբեր մտքեր ունեինք, ունեցել ենք եւ այդ ժամանակ արդեն կունենանք, որովհետեւ ամեն վայրկյան մենք սովորում ենք, ամեն վայրկյան մենք փոխվում ենք եւ մեր տեսանկյուններն են փոխվում, այսինքն հուսամ որ ամեն վայրկյան փոխվում եւ սովորում ենք։ Դա կլինի լավ կամ վատ փորձառությունների հիման վրա, բայց տարբերությունը իսկապես տեսանելի է լինում որոշ ժամանակ հետո, թե տարիքի, թե միջավայրի, թե փորձառությունների հիմքով։ Հենց այս թեմայով էլ երբ որ տան մասին խոսենք, կհասկանանք թե ինչ էինք ուզում, որտեղից ենք եկել, ինչ էինք մտածում,
ուր ենք ուզում գնալ, ուր ենք հասել, ոնց պիտի հասնենք, ու սրանք բոլորը մի քանի կետեր կան ընդհանուր, որ մեզ կարծես մեզ թվում է, որ զուգահեռ է, բայց բոլորը տարբեր տեղերից են դրանց հասնում։ Ուրեմն փորձառություն տան մասին, եկեք ընդհանուր այսօրվա թեման փաստորեն, եթե տունն է, ես մի քիչ լեզվաբանական մոտեցում կողմից մոտենամ, ուզում եի թարգմանել ճիշտ ձևի տարբեր լեզուներով, որպեսզի հասկանանք, թե տարբեր ազգերը, տարբեր ժողովուրդները կամ տարբեր մտածելակերպերը ոնց են ընդունում տան գաղափարը։ Օրինակ անգլերենում կա house եւ home եւ մի քանի ուրեմն ասացվածներ կան, ասենք a house is made of mortar and bricks, but a home is where people live, օրինակ, ասենք, բայց հայերենում house-ը եւ home-ը նույն գաղափարն է, այսինքն մեր մոտ այնքան ամեն ինչը խտացված գույներով է, որ մենք մի բառի մեջ փորձում ենք տեղավորել մի քանի բան եւ ես ընդհանրապես մի փոքրիկ օրինակ բերեցի, էլի, ասենք, եթե մեկ առանձնացնում է տունը կամ բնակարանը կամ ապրելու տեղը, դա մեր օջախն է, դա մեր տանիքն է, դա մեր ուրեմն հանդիպման վայրն է, դա մեր ճաշը վառելու տեղն է, դա մեր, չգիտեմ, փոշին չհասցնել մաքրելու տեղն է, բայց նաև այն տեղն է, որ մենք անընդհատ ձգտում ենք վերադառնալ, որովհետև դա մեզ բերում է բալանսի։ Տուն, լինի դա իսկապես քո տունը, որտեղ դու ծնվել ես, կամ այն տունը, որ դու սարքում ես, որը կլինի քո բալանսի կենտրոնը։ Իհարկե կարող է ստեղծել բալանսի կենտրոնը տարբեր տեղեր եւ որ նայում էի, ասենք, ուրիշ փորձառությունների կամ ուրիշ ազգերի, ինչքան ավելի հեշտությամբ են իրենք տեղափոխվում տնից։ Ամուսինս, որ ասենք Ամերիկայում մեծացած, մի քանի մոտավոր որ հաշվի 10-11 բնակարան կամ տուն է փոխել, եւ դա իրենց համար շատ հանգիստ ուրեմն զգացողություն էր, որ օքեյ կարող եմ, այստեղ հիմա սա ինձ հարմար չի, ես ավելի աճում զարգանում եմ եւ տեղափոխվում այլ տեղ կամ կրթության պատճառով եմ տեղափոխվում կամ աշխատանքի պատճառով։ Մեր մոտ հիմա իհարկե փոփոխվում է ամեն ինչ, ոնց որ խոսում էինք խոսակցությունից առաջ, բայց այնքան ավելի ծանրությամբ են կամ դժվարությամբ, երբեմն նույնիսկ դժկամությամբ հայերը կամ մենք, ասեմ հայերը, փորձում ենք, ասենք, մեզ ճեղքել ու դուրս գալ, որովհետև թե քարն է պահում, թե օդն է պահում, թե փորձառությունն է, թե հիշողությունն է, թե հիշատակներ։ Այսինքն պետք է հասկանանք, որ դա վատ բան չի, լավ կամ վատ չի, եթե դու շատ թեթև ես, դու կարող ես թռնել եւ ուրիշ տեղ նույն տունը կառուցել, կամ դու փորձես մշակել, բարեկարգել, բարելավել այն ինչ որ դու ունես։ Երկուսն էլ չափազանց կարևոր բաներ են, որ տան գաղափարը ներսի տունը եւ դրսի տունը բալանսի բերվի եւ դու հանգիստ լինես, որովհետեւ մտածեք, վստահ եմ բոլորդ էլ անցել եք, սրանց կապ չունի տարիքից կամ սեռից, եթե դու ունես ինչ որ խաղաղ բալանսային միջավայր, օրինակի համար տուն ունես, որտեղ որ դու գալիս ես եւ իսկապես բանալին բացում ես ու սենց մտնում ես, ասում ես օքեյ, ես հիմա կարող եմ 0-ից սկսել, տեսնել ուր եմ գնում, ինչ խնդիրներ ունեմ, ինչպես լուծեմ եւ այլն եւ այլն։ Դա շատ կարևոր մի բան է, որ դու ունենաս, բայց եթե օրինակի համար կոնֆլիկտ կա տանը կամ ինչ որ դժվարություն կա, որ փորձում ես լուծել, բայց քո ձեռքը չի ինչ որ մի ձևով, կամ նույնիսկ քո ձեռքը լինի, գնում ես աշխատանքի, բայց դու չես կարողանում 100% օրինակի համար աշխատել, որովհետեւ գլխիդ հետևում ունես այն գաղափարը, որ ինչ որ մի բան քո տան մեջ այն չի, դեռ բալանսավորված չի եւ այլ։ Ու շատ նորմալ է դա, այսինքն ամբողջ կյանքում ձգտում ես հասնել այդ work-life balance, որ ասում են, կամ life-life balance, որ ասում են, մի քիչ ավելի զուգահեռները տարբեր են իհարկե կյանքի եւ աշխատանքի, բայց երկուսն էլ կամ երեքն էլ կամ չորսն էլ այնքան կարևոր թեմաներ են, որ պիտի միայն փորձառությունը, միայն մի քիչ ապրելը, մի քիչ դժվարություններից անցնելը քեզ կբերի այն միջավայրին, որ դու ասես, օքեյ, հիմա ես օրինակի համար ֆիլտր եմ անելու, ինչը կարևոր է իմ համար եւ ինչը կարևոր չի։ Եվ այդ ամբողջ կյանքում սովորել ես հիմա փաստորեն ես իմ արդեն 50 տարեկին, նույնիսկ չգիտեմ, ասում եմ, ես չգիտեմ ինչ եմ դառնալու, երբ որ ես մեծանամ։ Ասենք դա շատ կարևոր բան է, որ դու անընդհատ փորձես աճել ու անընդհատ
լուծումներ գտնես, որ քեզ այդ բալանսը բերի, այդ գույնը, այդ ներկա պնակը միշտ թարմ պահի։ Տան թեմաներով այնքան չգիտեմ, ես կցածկեմ տարբեր թեմաներ, տարբեր տեղեր եւ կուզենայի ճիշտ ասած առաջարկել, որ եթե դուք որևէ հարց ունեք միանգամից տակ, որովհետեւ այդ դեպքում մենք կարող ենք շատ ավելի համապարփակ ծավալվել թեմաների շուրջը, որ միգուցե ձեզ հետաքրքրի, այդտեղով ավելի ուրախ ու զվարթ կարող ենք անել, եթե հարցեր ունեք, պատրաստ ենք ընդունելու եւ այդ թեմայով կշարունակենք։ Ուրեմն հիմնական թեման, որ ուզում էի արծարծել այսօր, տան թեման իհարկե, հիմնական ուղղությունը դա այն էր, որ ինչ է քեզ հարմար զգացվում, ինչն ես համարում հարմար քեզ եւ ոչ մի դատողություն, ոչ մի դատողականություն չկա, այսինքն դու եթե հարմար ես զգում օրինակի համար 3 ծառերի արանքում մի հատ ինչ որ տանիք տնելու դու գետին պարկես ու քնես հանգստանաս, ոչ ոք իրավունք չունի քեզ դատելու, որ դա այդպես է սա, եւ կարեւոր չի դա անում ես, ասենք, Ենոք հավանում, թե օրինակի համար Միզուրի նահանգում։ Կարևոր որ դու լինես հասարակության ինչ-որ արժանի միավոր, որ կարողանաս հանգիստ ձևով survive կամ survival պետք չի, այսինքն ապրես եւ կից լինես այն տարբեր միջավայրերին, որոնք որ կառուցում են առողջ համակարգ։ Այնքան հեռու բան եմ ասում հիմա իհարկե, ոչ մի համակարգ գլոբալ առումով առողջ չի, ոչ մի միջավայր, ոչ մի հասարակություն այլևս առողջ չի, շատ տարբեր պատճառներով, որովհետեւ մեկը չի ասում, ինչ որ մեկ օրինակ ուլտրա սուպեր դեմոկրատիզացիայի մասին ենք խոսում, որ օրինակ Սան Ֆրանցիսկոյի մասին ես 13 տարի է, որ չնայած ամեն տարի այցելում եմ եւ այլն, բայց ամեն անգամ այցելուց վստահեցնում եմ ինձ եւ հասկանում եմ, թե ինչքան ճիշտ բաներ օրինակ երեխաներին, որ իրենք շատ փոքր էին, 4-7 տարեկան, որ բերեցինք այստեղ Հայաստանում մեծացնելու։ Դա մեր համար էր լավ, որովհետև մեր տունն էր եւ իմ տունն էր եւ ես վերադարձա իմ գաղափարախոսությանը, իմ հանգստությանը, իմ սեփական փոշին շնչելու։ Ես երբ որ նոր էի գնացել Ամերիկա 90-ականների սկզբին, իսկապես գիշերները կարող է զարթնել ու կարոտեի մեր Երևանի փողոցի փոշին։ Աբսուրդ բան եմ ասում իհարկե, բայց դա ինձ է դուր գալիս։ Օրինակի համար մեկ ուրիշին դուր է գալիս, չգիտեմ, պատարակախով քեզ քերել, ասենք թե բաները նախասիրությունները տարբեր են, բայց դրա մասին չի խոսքը նրա մասն է, որ դու ինչպես ես քեզ գտնում, որ դու հանգիստ լինես։ Լինի դա դրսում ես, ներսում ես, շատ ես աշխատում, քիչ ես աշխատում, ունես 35 ընկեր, ունես մեկ ինչ որ ոչ ընկեր կամ մեկ թշնամի, կապ չունի, բայց ինչն է քեզ ստիպում կամ ինչն է քեզ ուղղորդում, որ դու գաս քո հանգստի այս գծին, ուրախ, չգիտեմ, որ դու զրոյական, որ դու լինես այն միջավայրում, որ դու հանգիստ լինես։ Հիմա օրինակի համար Սան Ֆրանցիսկոյում ես հիշում եմ, որ երեխաները դեռ մեծանում էին այնտեղ, ծնողներս, ասենք մենք ունենք սեփական տուն եւ կանաչ ինչ որ այգի էր, երեխաները դուրս են գալիս, փոքրիկ ինչ որ խաղալու, հեծանիվիկ, չգիտեմ, ավազով եւ այլն, ծնողներս բազեների նման կախվում էին պատոհանից, որ հանկարծ ինչ որ մեկը չգար, ձեռքից չբռներ, չտաներ, չգիտեմ ինչ չաներ եւ այլն, ու դա շատ նորմալ, ուրեմն հարևանությունում էինք ապրում, աշխատում եւ ապահով տեղ էր, բայց դու չգիտես ինչ կարող է լինել, այսինքն ինչի համար սա այս փոքր օրինակը բերում։ Երբ որ մանավանդ COVID եկավ կամ դրանից առաջ այդ Իբոլա եւ այլն, ամեն ինչ որ եկավ, մենք սկսեցինք, ես ընդհանրապես միկրոբոֆոբ եմ, սարսափելի, գիտեմ ինձնից ավելի շատ մզմզ այսպես ասած մարդիկ կան, բայց երբ որ ես գալիս եմ Երևան, ասենք ես չէի նեղվում այն գաղափարից, որ իսկապես ասենք բռնակ, օքեյ, բռնակը ձեռք ես տալիս, միկրոբ կա եւ այլն, բայց իմ հարազատ միկրոբներ, ես այդ միկրոբից ավելի հանգիստ էի, քան թե օրինակի համար երբ որ ճամփորդում ես Բելգիա կամ Դուբայ, այնտեղ կան բազմատեսակ, բազմագույն միկրոբներ։ Ես շատ ծիծաղելի օրինակ եմ բերում, բայց ուզում եմ հասկանաք ինչի մասին է խոսքը, որ ինչը որ նույնիսկ վատ է, բայց քոնն է, դու կարող ես ինչ որ մի ձևով բան անել, պարուրել, շրջափակել քո հանգստության բալանսը բերելու համար։ Այս մի քիչ հեռվից եմ գալիս, կհասկանաք ինչի մասին է խոսքը, որ
դժվարությունները եւ ցավերը կամ աճերը կամ խնդիրները եւ այլն այս ամեն ինչը լուծելու համար քեզ ուրեմն օգտակար, պետքական եւ քո ձեռքից, քո կամքից ավելի հեռու բաներ կան, ավելի դուրս բաներ կան, որ պիտի փորձես մինիմալացնես, օրինակի համար այնքան լավ բաներ կան, որ հիմա մենք խոսում ենք սրանց առաջ, որ իսկապես դժվարացել է թե Հայաստանում, թե ամենտեղ ապրելը, բայց եթե օրինակ համեմատենք հանգստությունը տան եւ ընտանիքի զարգացման հանգիստ միջավայրի մասին է խոսքը։ Էլի վերցնեմ Ամերիկայի օրինակը, որովհետեւ կյանքի կեսը այնտեղ ենք անցկացրել ու երեխաները, ասենք թե փոքր ժամանակ այնտեղ են մեծացել, հրաշալի կրթական հնարավորություններ կան, հրաշալի թանգարաններ կան երեխաների համար, հրաշալի կենտրոններ կան, նայած թե դու ինչքանով ես ամբիցիոզ, ինչքանով ես նպատակամղված, որ դու այդ ամեն ինչին հասցնես երեխաների համար։ Եվ իհարկե Ամերիկայի նաև մեծ ցավերից մեկը այն է, որ հեռավորությունները շատ են։ Եվ եթե փորձես Աստված մի արասը, փորձես քեզ ճնշելու, օրինակ ասել մի օրվա մեջ դաշնամուրի եւ թենիսի դասի տանեմ, ապա դու հաջորդ մեկ շաբաթը բանես օգնության բանես գիրկն ես ընկնում, որովհետև անընդհատ քշում ես 40 րոպե, այս կողմ ես քշում, այնտեղ պիտի սպասես, հետո այստեղ ես քշում, այսինքն հյուծվում ես այնքանով, որ քո նպատակամղված այդ ամբիցիաները քեզ տանում են լրիվ ուրիշ տեղ։ Հիմա մարդը իսկապես չի հետաքրքրում, չի անի, բայց մենք հոգնում ենք սարսափելի Ամերիկայում, որովհետև նաև շատ ակտիվ ենք հայկական միջավայրում, չգիտեմ, այս ինչ դպրոցի բանը դրա ֆոնդ հայթայթման միջոցառումներ ամեն շաբաթ մի օր պիտի գնաս, այս ինչ եկեղեցու կամ այս ինչ կենտրոնի, ինչ որ մի բանն է, որ էլի միջոցառում է պիտի հավաքես եւ սրանք ահավոր կարեւոր բաներ են հայապահպանության համար, բայց դու հայտարարակ հոգնում ես այնտեղ ու չես հասկանում, որ իսկապես այդ հոգնությունը ինչքան ավելի երկար կարող է, հեռու կարող է գնալ, որ ոնց Հայաստանում մենք եկանք, երեխաները ասում են փոքր էին, բայց ասենք աղջիկս մանկապարտեզի վերջին տարին էր, տղաս առաջի երկրորդ դասարան նստեց, մենք օրվա ընթացքում հասցնում էինք երեխաներին, թե դաշնամուրի դասատուներ տուն գալիս, 2 ժամ պարապելով եւ մենք հանգիստ կարող էինք թողնել գնալ, դա նորմալ միջավայր է, հետո իրեն խնդրում էինք մնալ միգուցե երեխաների մոտ, մինչեւ որ մենք դա գործից էինք գալիս Տենց բան անհնար է Ամերիկայում հասկանեք, որ դու կարողանաս օրինակ դաշնամուրի դասատուին ոչ միայն որտեղ խայտարակ 10 անգամ ավելի թանկ են, այլ իրենք չեն անի ուղղակի դա։ Կներեք, հորքուրը չի անի այնտեղ, չի գա այդքան երկար ժամանակ, ուղղակի որտեղ իմպրոմպտու դու ասում ես, գիտես ինչ, կես ժամ կամ 40 րոպե կամ 3 ժամ գործից ուշանում եմ, խնդրում եմ արի նայի։ Իսկ այստեղ ես հանգիստ կարող եմ մեր հարևանին ասեի, խնդրում եմ երեխաներին դպրոցից բեր, ուրեմն ճաշը տուր մի քիչ օգնի տնային թողանեն, ես չգիտեմ 8-ին կգամ կամ 11-ին կգամ։ Ու ես սա կարող եմ անել շաբաթը 3 օր առանց ված գալու։ Որ այս սարսափելի կարևոր բանը, որ հասկանաք, թե այն առօրյա հարմարությունները, որ դու տանը ունես այստեղ, ինչքան բացառվում են եւ բացակայ են դրսի միջավայրում։ Այս տեսակի բաները, որ մենք սովոր ենք ուղակի այստեղ, չգիտեմ, կգնա տատիկը կվերցնի կամ մորաքույրը կվերցնի եւ այլ չկան։ Իսկ սրանք մանավանդ երիտասարդ ընտանիք աճեցնելու համար շատ կարևոր բաներ են, որտեղ դու պետք է հանգիստ լինես, որ կարողանաս հաջորդ քայլերին նայես, ոչ թե որ էփես մեջը թե այսօրվա հիմիկվա քայլը ոնց լուծեմ։ Դաշնամուրի դասատուն նույն օրը կարող էր թենիսի տանել երեխային Եվ այդ երեկոյան էլ երեխային կբերեր եւ մեկը տանը կմնար, ու դու կարող ես գնալ, չգիտեմ, ինչ որ մի հատ ջազ համերգի։ Ու սա կարող ես անել հաջորդ օրն էլ։ Միայն որովհետեւ իհարկե չեմ ասում պետք է անես, տենց, եթե ուզում ես, արա որևէ մեկը չի դատում քեզ, բայց խնդիրը այն է, որ հնարավորությունը ունես։ Նույն հաջողությամբ մենք ունենք շատ անարդարություններ, որ դրանց կողքը դնում ես ու ասում ես, հա, բայց մեր մոտ սենց չի, բայց մեր մոտ նենց չի։ Բայց դու ես ստեղծում այդ տունը, այդ դու ես բալանսի վրա հասկանում, որ կետերն են ավելի կարևոր քեզ, որ կետերն են ավելի շատ եւ այն մյուս բացասականները կամ անտեսում ես, կամ փորձում ես շրջանցել, կամ փորձում ես լուծել։ Իմ համար, ելի եմ ասում, որևէ մեկին ոչ մի
ինչ-որ դատողականության մասին չի խոսք, բայց իմ համար օրինակ ես չգիտեմ այդ Repat Armenian մանավանդ որ ստեղծեցինք, Repat-ի գաղափարախոսություններից մեկը այն էր, որ ժողովուրդ որևէ մեկը ստեղ զոհաբերություն չի անում իսկապես այստեղ տանը շատ ավելի հանգիստ ես դու կյանքիդ այս էտապը անցկացնում։ Եթե երիտասարդ ես, ես հիմա զավակներին ասել եմ հանգիստ կարող եք այստեղ սովորել, դրսում սովորել, փառքաստու ասենք հնարավորությունները կան, եթե ունես այդ հնարավորությունը գնա սովորի եւ քո ընտրությամբ դու կարող ես արդեն network արա, մի բան կապերդ հաստատիր եւ այլն, բայց իմացիր, որ արժեքները քո արժեհամակարգը որոնք են։ Դու մեծացել ես այնպես, ինչպես որ տեսնում ես, որ օրինակի համար հարգում ես դիմացինին, հարգում ես քեզ, ունես ուրեմն վայելում ես հրաշալի սնունդ էստեղ, չնայած որ ինչքան էլ որ կեղտոտ լինի մեր միջավայրը, համենայն դեպս իսկապես մեր սնունդը անհամեմատ ավելի համով է։ Նայեք, ես հիմա այս կետերը բերում, այս սրանք բոլորը են քաներ եւ պրոեր կողմ եւ դեմ ցանկի մեջ ես ավելացնում։ Ու երբ որ դու ավելացնես, մի օր նստես, գրես ու հասկանաս, որ նա չէ, գիտես ինչ, սա իմ տունը չի, որովհետև այս տանը ես ունեմ ավոր լաչար հարևաններ, որոնք ինձ անընդհատ նեղում են, օրինակ եմ ասում, կամ օրինակի համար շատ աղմկոտ է, սա իմ տեղը չի, կամ անարդարությունները սարսափելի շատ են։ Ոչ ոք չի նեղի կամ չի պետք չի, որ ձեզ մեղադրի, թե դուք ինչու չեք ուզում, որ այդ տունը ձերը լինի։ Բայց տան գաղափարը ընդհանուր առմամբ ամբողջությամբ ձեր մեջ է, ձեր ներսի տունը արտահայտվում է ձեր դրսի տան վրա։ Դրսի տունը արտահայտվում է ձեր աշխատանքի տան վրա։ Ամեն գույնը, օրինակ, երբ որ ինչ որ մի նոր տեղ ես գնում, ասենք նոր տեղ ասելով, ասենք ինչ որ օրինակ բերեմ, գյուղի տուն է, չէ՞։ Մտել ես այդտեղ ու փորձում ես համարել դա քոնը։ Ասենք մեկը կսկսի հատակը մաքրել, մյուսը պատուհաններն է մաքրում, մյուսը, չգիտեմ, ինչ որ հեռախոսիկից է քաշում, որովհետև դա է իր համար ավելի կարևոր կետ տվյալ պահին, չէ։ Մեկը կա հենց դրան արջևի ճանապարհն է մաքրում։ Ուրիշ մարդ կա, որ գալիս տեսնում է սա, գնում է ու հեռվից սկսում է նոր ճանապարհ կառուցել դեպի իր տունը, որովհետև ինքը արդեն հասկանում է, որ ինքը այնտեղ պիտի վերջանա կամ հանգստանա, զրոյանա եւ ուզում է իր մյուս փորձառություններն էլ կապել դրա հետ։ Ամեն մեկը մի ձևի է տունը կառուցում, տունը ստեղծում ու ամեն օրվա փորձառությունը քեզ նոր ուղիներ է բերում։ Մի օր դու կզարթես ու իսկապես կուզենաս կանաչ ավելով այդ տունը մաքրել, ասենք։ Ոչ ոք բան չի ասի քեզ, ինչի կանաչ ավելով, չգիտեմ, որտեվ այդ օրը կանաչ ավել կար ձեռքս, բայց ինչու, որտեվ այդ օրը կանաչ ավելը ինձ ուրախություն է պատճառում, կամ ինձ հանգստություն է պատճառում։ Ռաֆին եւ ես շատ աշխատում էինք Սան Ֆրանցիսկոյում, երբ որ տեղափոխվեցինք, ուղղակի աշխատանքային հնարավորություն ընձեռնվեց Ռաֆին գալու եւ թողեցինք ամեն ինչ եւ եկանք այստեղ։ Ամեն ինչ ասելով հիմա այս 1800-ականները չի, որ դու այն ժամանակ պիտի սպիտակ սավանի մեջ վերմակներ փակեիր, կապեիր ու քշեիր գնայիր, էլի։ Դա այդպես չի, իհարկե, բանկի հաշիվն ես թողնում, չգիտեմ, Netflix-ի հաշիվն ես թողնում այնտեղ եւ Փարքաստու VPN կա, հանգիստ կարող ես ասել, որ ես այնտեղ եմ, օգտագործես բոլոր այդ տեխնիկական հնարավորությունները եւ այլն։ Այսինքն տուն որպես այդպիսին այլևս չենք տեղափոխում, այլ տեղափոխում ենք մեր ներքին տունը եւ գնում ենք այն ներքին տուն, որտեղ որ մենք ենք հանգիստ։ Եվ փորձում ենք գտնել, նույնիսկ երբեմն մանավանդ հայ լինելով, այնքան ավելի սենտիմենտալ ես, որ նույնիսկ այն ինչ որ չկա, դու կարող եմ երևակայ ես որ կա, կամ այն ինչ որ կա, ասում ես լավ չէ, ասենք դա իմը չի եւ այլն չկա։ Եվ փորձում ես միջոցներ գտնել, ճանապարհներ գտնել հասնելու այն ամենաքո հանգիստ տեղը, որ սենց աչքեր փակես ու հետ գնաս, ասես սա իմ կետն է, զրոյական կետը։ 2008 թվականին, օրինակ, սուպերմարկետներ չկային, այսպես լայն, այս առատությունը չկար եւ այլն, որ նոր ենք եկել, մի բարձ օրինակ, բաներ, երեխաները շատ սիրում են այդ առավոտվա բելգիական վաֆլներից ուտել եւ մենք չունեինք այդ խեժը, maple syrup-ը, որ գնում է հենց վաֆլների հետ։
ուրեմն խնդրելով եւ այլն ինչ որ մեկը որ գալիս էր բերում էր մի շիշ եւ այլն, հետո շատ հետաքրքիր բան հայտնագործեցինք, որ մեր ընկույզի մուրաբայի օշարակը թե բովանդակությամբ, թե բաղադրությամբ եւ թե մանավանդ հոտահամային առումով ոչ միայն նման է, այլ շատ ավելի լավն է, որովհետեւ չգիտեմ, շատ ավելի sense խորը եւ ոչ արհեստական փոքր բան եմ ասում, բայց այնքան ես դու ուրախանում, որ վերահայտնագործում ես քոնը, որ դու գիտես ինչ, ես սա ունեմ։ Արի մի հատ փորձեմ, այսինքն ընդունված բան է, որ ասենք ամերիկյան այդ ստանդարտը պիտի գնա, չգիտեմ, burger with coke եւ այլն, այո, հասկանում եմ, ասենք խորոված with coke այն չի, խորոված with օղի է գնում։ Ու դու ունես ու դու վայելում ես դա, որովհետեւ մի անգամ որ հասկանում ես ուրիշների բանը burger with coke-ը ինչ է, այդ դեպքում վերադարձը դեպի քոնը եւ վերագնահատումը լրիվ ուրիշ գույն է տալիս, լրիվ ուրիշ։ Ասենք օրինակ մի քանի տարի առաջ, հա, առավելություններից մեկն էլ ասեմ, տան մեր, այս տան մեր, նկատի ունեմ, ուր որ մենք բոլորս ենք հիմա ապրում, Հայաստանի մասին է խոսքը։ Առավելություններից մեկն այն է, որ նախ ունենք 11 միկրոկլիմա եւ կարող ենք ապահովել այնքան տարբեր միջավայրեր, որ իսկապես մեծ մասի քիմքին հարմար տեղեր կլինի, անապատային զոնաներ էլ ունենք, չգիտեմ, մերձարևադարձային զոնաներ էլ ունենք, pick and choose, որ ասում են, կարող ես վայելել այն ինչ որ քեզ տուրիզմի առումով եմ ասում, կամ թեկուզ պարզ հանգստի առումով։ Գնացել ենք Մարոկո, երեխաներին տարել ենք արձակուրդին։ Մեկ այլ առավելություններից մեկ այն է, որ իսկապես Հայաստանը գտնվում է արևելք-արևմուտքի խաչմերուկում։ Այս մենք չենք գնահատում այնքանով, որ մինչև որ չհասկանաս, որ Կալիֆոռնիան աշխարհի ամենածայրից, մինչև որ նույնիսկ նույն երկրի մյուս արևելյան ափը գնալու համար քեզ 6 ժամ է պետք, եւ չհաշված միայն օդանավով 6 ժամ, ել չեմ ասում Եվրոպան լրիվ իսկապես ուրիշ աշխարհ է գնում, իսկ այստեղ 4.5 ժամ հետո դու հասնում ես Եվրոպա։ Ինչևէ, այդ հնարավորություններից մեկ օգտագործեցինք, երեխաներին տարանք Մարոկո, եւ Մարոկոյի ճամփորդության ընթացքում Մարոկոյում մեզ տարան իրենց բեդվինների գյուղ եւ այլն, ինչ որ մեկը կավից, ինչ որ ափսեի մեջ իրենց շիլաներ պատրաստում, մյուսը կարպետ էր հյուսում, այս այն ժամանակ, երբ որ դեռ մեր մոտ, ասենք, այս adventure tourism-ը զարգացած չէր բնավ։ Հիմա է, որ sense լավ իսկապես աճ է ապրում, էլի։ Ուսը տեսնում ես, ասում ես, դեր Աստված, մենք ունենք ուրեմն այդ 4 անիվներով ջիպ ասված մեքենաները, որով գնում են adventure tourism-ին։ Ունենք սա, ունենք սարերը, ունենք սնունդը, ունենք կավագործությունը, ունենք կարպետագործությունը, կողքից էլ չգիտեմ եւ այլն։ Այս ամեն ինչը որ հասկանում ես, ասում ես սա տեսա, ունեմ, նույն բանը ունեմ ես, իսկ ինչու չեմ վայելում, որովհետեւ այնքան մթագնած է աչքս, որ ես սրանով եմ մեծացել, սա լավը չի, ուրիշի բանը գազոնը ավելի կանաչ է, ուրիշի հարսը ավելի սիրուն է եւ այլն, ճազգագրական սարքինք էլի։ Երբ որ դրանք հասկանում ես, վերադառնում ես, սկսում ես կրկնակի ավելի ողջավորությամբ դա վայելել, եթե իհարկե ունես այդ մղումները, այդ ամբիցիաները, եւ սկսում ես միկրոբը տարածել։ Ես ինձ կարծում եմ, որ մեր ընտանյոք հանդերձ միկրոբը հայության, Հայաստանի կամ ընդհանրապես հայկական experience-ի միկրոբը տարածելը, որը նաև իր մեջ հենց այդ ներքին ու արտաքին տան գաղափարն է, էլի։ Օրինակ աղջկաս հետ Վաշինգտոնում էինք, 1-2 տարի առաջ Uber նստեցինք եւ ինչ որ մի տեղից տեղ տիգնենք։ Ես ինչ որ հեռախոսով գործում եմ, մեկը տեսնեմ 2 րոպե հետո աղջիկս լրիվ Գառնի Գեղարդը պատմում է բան վարորդին ու իրան հենց հրավիրում է Հայաստան, ու գիտեք, չտեսնված երկիր, օքեյ 16 տարեկան, օքեյ, միտեղ հասել եմ, ուրեմն ես ինձ լավ զգացի, էլի ամեն ինչից, բայց ինքը սուտ չէր ասում, ինքը արհեստական չէր ծախում այս ամեն ինչը։ Ինքը արդեն գնահատել էր, ու ես հուսով եմ, որ երբ որ ինքը գնա դրսում սովորի կվերադառնա, որովհետև կիմանա արժե համակարգի ու իր տան այդ զրոյականի հանգստի կետը կենտրոնում։ Կներեք, Կարինե ջան, այո։ Հարց կար։ Հա, ես ուղղակի որպես արձագանք կուզեի ասել, որ իրոք այդ հատկապես զգում ես, երբ որ երկրից դուրս ես լինում, ու ես հասկացա այդ իմ բնավորության գիծը ու սկսեցի գնահատել դա, երբ որ Ֆրանսիայում սովորում էի,
ու եկել էր մի բա ինքը ընդհանրապես ուրիշների համար, հա, 6 ամիս է, այդքան երկար ժամանակ չի, սիրում են explore անել, մանավանդ որ հնարավորություն կար բացի Ֆրանսիայից տարբեր երկրներ այցելելու ու ես եկել էր մի պահ, որ ես արդեն նայում էի այդ պալմաներին, Նիցայում էի ապրում, նայում էի պալմաներին, նայում էի բնությանը, սարերին, ինչը որ եթե կար, ասում էի, չէ, այս ծառերը հայ ծառեր չեն, ու հիմա որ դուք փոշուց խոսեցիք, հասկացա, որ էլի կան մարդիկ, որը տենց են արտահայտվում ու զգում, հա, արտահայտում է իմ զգացածը, չի ասում, որ որպես փաստ, որ հայ չեն, որովհետև այդպիսի արտահայտությունը կարա մենակ մեջիցդ գա ու շատ ուրախ էի, երբ որ վերադառնում էի Հայաստան, գնահատում ես ավելի։ Ճիշտ է։ Ես ճիշտ ասած, այս մի քանի տարի որ նոր այստեղ տաքսի ծառայություններ այսպես սկսեցին պորտկալ, աճել, տաքսիները շատ հնարավոր քանակով էլ շատացան, ու նաև շատացավ տաքսու վարորդների խոհափիլիսոփայական գաղափարային այդ տվայտանքները, որ իրենք տածում են բոլոր իրենց ուրեմն բաների հաճախորդների վրա։ Իրենք բոլորը դիվանագետ են, քաղաքագետ են, ընդհանրապես ամենագետ են։ Կավլիցի ես չեմ մեղադրում իրենց, թող ասեն, բայց խնդիրը այն է, որ մի բան էի ուզում, իսկապես ասում եմ մարդ մի հատ լոտո ամերիկյան ինչ-որ ահռելի մեծ թվով լոտո շահեր ու բոլոր մեր տաքսիստներին 6 ամսով ուղարկեր արտասահման ապրելու եւ աշխատելու։ Հավատացեք, այնքան տարբեր ձևի կսկսեին իրենք խոսել ամեն ինչի մասին, որովհետև այդ բանը քառակուսի լինզայի մեջից կամ ներողություն լինզայի մեջից ընդ փոքր լինզայի մեջից տեսնելը եւ նույն այդ բանը կրկնելը, որովհետև եթե կրկնում ես, դու սկսում ես շատ ավելի շատ հավատալ դրան։ Բայց չէ՞ որ քո աղբյուր տեղեկությունը շատ ավելի քիչ է եւ սահմանափակ է եւ դու ցավալիորեն դա տարածում ես ուրիշներին, այսինքն սխալ միկրոբ ես տարածում, իմ ասած այդ չեղած էլ չէ, օքեյ, այո, դժվարություններ կան, հավատացեք ժողովուրդ, այնքան մեր երկրում հնարավորությունները շատ են փոփոխության, որովհետև մենք փոքր ենք, օրինակ պատկերացրեք, Ռուսաստան լինենք կամ թեկուզ չգիտեմ, Ֆրանսիա, որ սարսափելի է, Ֆրանսիան չի կարողանում այս մոտ երևի 40-50 տարվա իրենց պսևդոդեմոկրատիայի խնդիրները լուծել ու գնալով սարսափելի վատաննով Ֆրանսիայի վիճակ, նույնը Ամերիկայում։ Այնքան դժվարություններ կան Ամերիկայում, դուք չեք պատկերացնում ու նաև սարսափելին է նա, որ ես որ շատ ազատամիտ, ազատատենչ մարդ եմ, ես այդ տեսակի դեմոկրատիան այլևս չեմ ընդունում, որովհետև շատ է, որովհետև այդ դեմոկրատիան արդեն սկսում է ազդել քո անհատականության վրա, ընդհանրապես որովհետև իրենք սիստեմով առաջ են գնում։ Ով ջան, հեսա 1 վայրկյան, մոռացա ինչ ասում, լավ, արի քեզ լսենք, հետո կանցնենք։ Չէ, շարունակի Լուսյան, բանա։ Չէ, ասա, ինչ որ հարց ուներ։ Դուս ինձ մտահոգող մի հատ բան կա, որ այս անցած պատերազմի վերջի մեր իրադարձություններից հետո է ինձ մտահոգում։ Սենց մի հատ մենք հույս ունեինք, որ Հայաստանը հենց բոլորի տունն է, մանավանդ սփյուռքահայության, որ միշտ ինչքան էլ դժվարություններ կա տեղափոխվելու, համոզելու, որ Հայաստան գան, ապրեն, բնակվեն, բայց միշտ գիտեիր, որ բոլորի մտքի ծայրում դա բան էր։ Անկախ իրանցից այդ ցանկությունը կար։ Հիմա ոնց ես նայում դրան, որպես հիմա ինչ է քո կարծիքը։ Այս պատերազմը արդյոք բոլորին դե բնականաբար բոլորը վախեցան, դա ոնց որ թաքցնելու բան չի, բոլորն էլ մտահոգված են։ Նամանավանդ ովքեր որ ունեն երկրորդ քաղաքացիություն, որը որ իրանց ավելի զարգացած երկրների քաղաքացիություն, որը որ իրանց միանգամից տեղից ես շփում եմ, որտեղ շատ մտերիմներ ունեմ, որ մի քիչ լարվածություն է լինում, բոլորը սպասում են իրանց դեսպանատների, տարբեր դեսպանատներ, որ իրանց կանչեն եւ արդեն evacuation-ի հարցը սկսվի։ Սենց ինչ որ բաները այս կանաչ ոնց որ ավելի շուտ վարդագույն ակնոցները մի քիչ reality հետ
ուզում եմ ավելի շատ որպես ինձանից նախ մեծ երկու փորձառությունը քո շատ խորն է ուզում եմ ավելի շատ լսել դրա մասին արդյոք մեզ է թվում որ տենց է բայց իրականում ամեն ինչ կխաղաղվի ավելի շատ մարդիկ կսկսեն հույսեր ունենալ եւ այլն երևի դու ավելի լավ միտքս հասկացար իմ մտավախության ինչա որ սփյուռքը ավելի չխրճի Հայաստան գալու կամ այդ գաղափարից որ իրանք Հայաստան ունեին մտքի ծայրում թեկուզ 10-20 տարվա պլանով բարձ պատկերը բարձ է թե չէ իհարկե մեր առօրյա խոսակցությունն է որովհետև թե այստեղի մարդկանց հետ թե դրսի մարդկանց հետ ովքեր օրինակ կներես մի հատ լրիվ աբսուրդ օրինակ բերեմ երեք մեր ծանոթներից մեկը լսել եմ որ ամբողջ Երևանում դրոններ են հայ հիմա պտտվում եւ նկարում են Հայաստան երևի 1 կամ 2 դրոն տեսնեմ, այն էլ տուրիստական լինի, որ ինչ որ նկարում է, ինչ որ լավ վիճ։ Այսինքն վախերը այնքան են ուռճացված, հիմա մյուս կողմն էլ կասեմ, բայց արհեստականորեն վախերը այնքան են ուռճացված, մանավանդ մեդիան, որ ասում են լեզուն ոսկոր չունի, հանգիստ պատմություններ, conspiracy theory-ներ եւ այլն ստեղծում եւ գնում են եւ վախացնում են եւ այդ ձևով խրտնում են հայերը եւ միգուցե կամ ով որ մտածում էր գալ, բայց մյուս կողմից օրինակ այո, ես նոյեմբերին հոկտեմբերին ես փոքրիկ ճամփորդս պատրաստել էի մեր ննջասենյակում դրված, որի մեջ կար առաջի օգնության ինչ որ մի հատ սրվակ դեղով, չգիտեմ, մի շիշ ջուր եւ այլն, որ եթե հանկարծ ասենք իսկապես մանավանդ այդ դրոնը որ եկել էր մինչև չգիտեմ որտեղ էր եկել, վախացրեց, այո, դա նորմալ է, որովհետեւ դու տեսել ես պրակտիկա ունես, որ ինչ որ բան որ տեսնում ես վտանգավոր է, փորձում ես դրա առջև կանգնես։ Եթե ճամփորդը լիներ, բայց ես չէի գնալու Ամերիկա կամ Կանադա, ես իջնելու եմ մեր նկուղը, եթե հարցը դրա մասին է, մեր նկուղի մասին է խոսքը։ Մանավանդ այս պատերազմից հետո եւ նորից եմ կրկնում որևէ մեկին ոչ դատում եմ, ոչ մեղադրում եմ այդ քայլերը անելու համար, որովհետեւ նշանակում է այդ մարդիկ իրենց զրոյական բալանսը կորցրել են եւ չեն կարողանում այստեղ գտնել։ Դրա համար են անդադ փորձում գնալ եւ փնտրել այլ տեղեր, որտեղ օքեյ ասում են fool me once, fool me twice, չէ, օքեյ, սպասելիքները չիրականացան եւ այլն։ Ես անձամբ եւ իմ իմանալով իմ ընկերական շրջապատի մեծ մասը շատ ավելի ամուր ենք կարճում այդ բառը ես երևի սկսեմ սիրել, որովհետև հենց այն գաղափարին, որ հենց հիմա է պետք որ ստեմ ես, որովհետև հիմա երբ որ տեսնում ես, որ տունդ իսկապես փոշոտ է, իսկապես դու խեղդվում ես, հազում ես, փռշտում ես, այս տունը ո՞նց կարող եմ ես թողնել գնալ։ Նայ, այս տունը ինձ այդ գույնը, ձևը, չափը, բալանսը, համը, հոտը, ջղայնությունը, ներվայնությունը, ուրախությունը, այս տունն է ինձ տալիս։ Այս խրճիթն է ինձ տալիս, կամ այս պալատն է ինձ տալիս։ Եվ եթե ես էներգիա ունեմ, կարող եմ ջանք ու եռանդ տրամադրել եւս նորից անելու, ես այդ տեսակի մարդ եմ, բայց նորից եմ կրկնում, հանկարծ որևէ մեկը չմտածի, որ ինչ որ մեկը ավելի շատ հայրենասեր է կամ մյուսը ավելի քիչ հայրենասեր է, որ այս տեսակի բաներ ասում։ Սեփական կարծիքս է։ Հայրենասերության մասին էլ ճիշտ ասած ասեմ, որ պատերազմից հետո բավականին շատ ավելի լուր էի սոցիալական մեդիայում, ոչ իրական կյանքում իհարկե, իրական կյանքում լիքը այլ պրոյեկտներ էին կանում, Բերքազոր հավաքը արեցինք, չգիտեմ, եթե տեղյակ եք, փոքրիկ կպատմեմ դրա մասին, որտեղ փորձում ես մի բան անել, բայց օրինակի համար եթե չէինք պայքարում, չէինք ասում սրան պետքա սպանել կամ նրան պետքա խեղդել եւ այլն, մենք մեր հարազատ որոշ ընկերների կողմից ուրեմն բան եղանք, label-ը ոնց է նշվեցինք որպես օրինակ, ասենք դավաճան ենք, որ չենք ասում սրան տուր սպանի, նրան տուր սպանի, բայց մենակ ասելով չի, դու գործ ես անում, ես սուսուփուս եմ գործ անում եւ պետք չի որ դու տեսնես, թե ես ոնց եմ այդ իմ գործը ռեկլամ անում, այդ գործը ինձ, ես իմ անձնական կարծիքով կարծում եմ, որ այդ գործը ինձ կբերի ավելի մաքուր, խաղաղ տան, այն ինչին, որ ես երազում եմ, եթե դու կարծում ես, որ դրսում աշխատելը կամ ապրելը քեզ օգուտ կբերի, ինչպես նաև հայրենիքիդ էլ օգուտ կբերի, ինչու՞ չէ, որովհետև
մենք հարուստ ենք մեր սփյուռքով, սփյուռքի այդ հնարավորությունները, որ մենք ունենք, մենք պետք է տասնապատիկ ավելի շատ օգտագործենք իրենց այնտեղ լինելու ուրեմն առումով հենց։ Բայց ես երբեք որևէ մեկին չեմ դատի, որ գիտես ինչ, հիմա դու նեղված ես, անհանգիստ ես, դու ուզում ես գնաս, գնա, ընտանիքի ապահովության մասն ես մտածում, գնա, հանգիստ։ Դու եթե հարցը ինձ ես տալիս, ով ջան, ապա ես անձամբ հիմա շատ ավելի իսկապես համարյա մթագնման հասնում, որ նույնիսկ եթե իմաստ էլ չունի ստեղ մնալ, ես այստեղ եմ մնում եւ այստեղից փորձում եմ մի բան անել։ Պատերազմի ժամանակ իսկապես այնքան էի շնչակտոր, որ ասում եմ, հիմա երևի 25 հատ ավել եմ վերցնելու, մի քանի հոգու եմ վերցնելու, ուղղակի Ստեփանակերտի փողոցներն եմ գնալու ավել, ուրիշ բան չեմ կարող անել։ Տեղեկատվությունը սխալ է գալիս, չգիտեմ, վստահ չեմ պետական բաներից, կանալներից ինչ ճիշտ տեղեկություն է գալիս, կամ ես անձամբ գնում եմ եւ փողոց մաքրեմ, ուրիշ բան չեմ կարող անել։ Չեմ կարող զենք բերել, չնայած որ կարծում եմ զենքով պիտի գնային, այդ հնարավորությունը ունեի։ Դրա համար, օքեյ, ասեցի, կարելի է ստեղծել, ասենք, բերքազորահավաքը, շատ ծիծաղելի ստացվեց, որովհետև բացարձակապես չէին կարելի այդպիսի մի բան, հետո զգացի, որ 4-5 հոգի ունեն նույն մտածելակերպը, ինչ անենք, շնչակտուր ենք, ոնց օգնենք, ասենք, այդ ամբողջ տարին մարդիկ դաշտերում աշխատում են, հետո սեպտեմբեր-հոկտեմբերին պիտի գնան ու բերքը հավաքեն, որովհետև դա իրենց ամբողջ տարվա եկամուտն է, ու հանկարծ այդ իրենց ամբողջ աշխատուժը գնում է բանակ, գնում է պատերազմ, այդ ճակատ, բայց խեղճ տատիկ պապիկները կամ փոքր երեխաները ինչ են անելու։ Արածներս ինչա քաղաքի կենտրոնում բացի սուրճ խմելուց, գնում են գյուղ, ու մենք իսկապես տոննաներով գնացինք Բադրջան հավաքելու, բիբար սմբուկ եւ պղպեղ հավաքելու, հետո այդ ամեն ինչը ավելի գլոբալ դարձավ, գաղափարային դարձավ, սխեմատիկ, սիստեմատիկ դարձավ, հիմա փոխվում է ինչ-որ մի այլ գաղափար է, որ շատ լավ է, բայց մի բան անում ես, այդ անելն է, որ քեզ հույս է տալիս, որ դու գոնե մաքսիմալը պետք է փորձես անել, եթե դու արդեն վստահ ես, որ դա քո կենտրոնն է, դա քո զրոյականն է։ Հիմա չգիտեմ, եթե հարցիդ պատասխանեցի կամ ոչ։ Ես ճիշտն ասած մի քիչ երևի հարցը խճճված հարցեցի։ Ես ընդհանրապես Հայաստան ապրողների մասին, մանավանդ Հայաստան ապրող սփյուռքահայերի մասին ձեր խոսքս ինչքան դրսում ապրող հայերի մասին էր։ Ես օրինակ որ բերեցի Հայաստանում ապրողները, ովքեր որ ունեն երկհաղաքություն, ներառյալ ես նույնիսկ մտահոգված էի, ոչ թե մենակ իմ կյանքի համար, որտեղ ես միշտ ասում եմ, ովքեր որ զավակ ունեն, ավելի շատ մտահոգ էին, քան ես, որտեղ ես ունեմ մենակ իմ մասին մտածելու, իսկ ով որ զավակ ունի, պիտի մտածի թե իր մասին եւ թե զավակի մասին։ Ես անկեղծ ասած պատերազմի օրերին ես ինքս անձամբ ասեմ, ինչ վիճակում էի, երբ որ երկրի տնտեսությունը կանգնում է եւ դու տնտեսաբես պայքարող մարդ ես, որտեղ ես ռազմական մարդ չեմ, ես ամենավերջի բարագայում ինձ ոնց որ երբ որ կարիք կլինի, արդեն ռազմական մարդ կդառնամ, իսկ երբ որ երկրի տնտեսությունն է անգումի մեջ, դու պարտավորես դրա մասին մտածել, որտեղ տնտեսությունը կանգնի, նշանակի լրիվ կոլապս է։ Ես այս պահին դրանով եմ մտահոգ, որտեղ ես ունեմ պատասխանատվություններ իմ թիմակիցներին, ունեմ ընտանիքներ են վերջապես գոյանում եւ ապրում։ Ես իմ միտքը դա չէր։ Ես եւ դու չէինք մեր հարցը։ Իմ հարցս ավելի շատ սփյուռքի վախերը, որ մինչեւ պատերազմ, թեկուզ մինչեւ COVID-ի մեջ, իհարկե COVID-ի ժամանակ, որ ներդրումներ Հայաստանի մասին խոսվում էր, շատ մարդիկ սենց բանի մեջ էին մտել, որ Հայաստան այլևս ինչ կլինի, չգիտենք, մանավանդ որ անցած տարի ամբողջ աշխարհի կապը կանգնեց, դրան ավելացավ պատերազմը, հիմա սփյուռքի հետ ես որ շփվում եմ, Հայաստանի մասին ոնց որ իրանց մոտ բան պատկեր կա, շատ լավ հարց տվեցիր, դուրսը լուրը ուրիշ ձևով է հասում, իրանք 100 անգամ ավելի շատ վախեցած են, քան մենք ստեղ, որտեղ մենք տեսնում ենք իրականությունը, մենք ավելի ոնց որ ասում է անգլերենով what doesn't kill you makes you stronger, մենք հիմա այդ ենք, մենք ավելի ուժեղացանք այս պատերազմին, հասկացանք, որ շատ բաներ ուրիշ ձևով ենք պատկերացնում, հիմա ուրիշ ձևով, բայց սփյուռքի մոտ դա չկա, սփյուռքը լրիվ այո, մեր բախտը չբերեց, որ COVID կար, որ սփյուռքը կարողանա շատ ավելի շատ գալ եւ տեսնել։ Այնքան մարդիկ կան, որ
այցելությունից հետո փուքսը իրենց այդ բացասականության փուքսը իջել է 0-ի, որտեվ եկել տեսեն, որտեվ դրսում մարդիկ մեկել ինձ գրում են արդեն Երևան չկա, չէ։ Այո, հենց այդ ասած ես, հենց դա է Ինչ ես խոսում։ Թշնամին դրոն պետք չունի դիպելու համար։ Թշնամին ինքը սատելայթներով ամեն ինչ այսօր շատ հասանելիություն կա։ Շուտվանից արդեն նայել է։ Հա, նույնիսկ այս խոսակցությունը արդեն հիմա նայում է Facebook-ով։ Իսկ դա չի մեր բանը։ Իմ մտավախությունը, որ մենք շատ լավ ասեցի, մեր հարստությունը սփյուռքն է, ոչ թե նյութաբես հարստություն, շատ տարբեր գաղափարներով։ Իսկ էդի շատ ցավոք, որ հիմա մեր սփյուռքը ցենց պատրաստակամությունը կա, բայց անընդհատ մտքի մեջ այդ մեդիայի կեղծ դուրը ազդում է բոլորի վրա։ Դες ամեն ինչ քաղաքական համոհոտ ունի, էլի, նաև։ Այո։ Դրան չես կարող պայքարել, այդ ամեն տեղ է, բոլոր ժողովուրդների այդ բանի թույնի մաղձի այդ բանը շերտը միշտ կա, որը քաղաքականն է։ Դա թողնելով, բայց մոտեն վերադառնալով այն մյուս գաղափարին, որ շատ ճիշտ հարց տվեցիր, սփյուռք կարծես հիասթափվել է եւ նույնիսկ եթե այն մարդիկ, ովքեր որ ուզում էին գալ իրենց տուն եւ կառուցել իրենց տունը եւ այլն, հիմա միանգամից վախեցան, խրտնեցին, ոտքերը հետ քաշեցին։ Այո, ինչ որ մի տոկոս եղել է դա եւ շատ տրամաբանական է, որտեղ վախեցած են, որտեղ տեղեկություն չունեն իսկապես։ Չես մեղադրում, ավելի շուտ պետք է մեղադրես, որ սխալ տեղեկություն է հասնում կամ պակաս տեղեկություն հասնում, լրիվ ճկված ինչ որ հայլու տեղեկությունը։ Ու մանավանդ ապշում ես այն մարդիկ, ովքեր որ եղել են այստեղ ու գիտեն այս ամեն ինչը, բայց տեսանկյունները փոխվում է ըստ իրենց առօրեական ստացած բանի տեղեկության, ապշում ես ասում ես, բայց դու ախր գիտես, որ տենց չի, չէ՞, դու ախր գիտես, որ Երևանում դրոններ չեն կարող օրինակի համար թռնել ու ինքը ինչ չի հետևելու 5G չիպ ինձ որևէ մեկը չի սրսկելու բանով, ասենք վակցինով, էլ չխոսենք վակցինացիայի մասին, այդ լրիվ ուրիշ թեմա է, թե ինչքան բան ենք էգոիստ մարդիկ ենք մենք ու բացարձակ հասարակության հանրության մասին չմտածող, այդ էլ մեր հայության մյուս կողմն է, բայց վերադառնանք Սփյուռքին։ Հովի ջան, մի բան ասեմ, ուրեմն այն մարդը, ովքեր որ իսկապես մտքում ունի, որ գիտես ինչ, ես գնալու եմ Հայաստան, մենակ մի բան ասեմ, 25 տարի առաջ միգուցե կընդունեի այն գաղափարը, որ Սփյուռքը գալիս է ստեղ մեզ օգնելու։ Այն ժամանակ մեր մոտ ոչ այդ ուրեմն գիտելիքների բազան կար, ոչ network-ը կար, ոչ հնարավորությունները կային տեղեկատվական, աշխարհի հետ կապը չկար եւ Սփյուռքը մեր իսկապես հիմնական երակն էր։ Ինչ որ մի ձև օգտակարության գործակիցը սարսափելի բարձր։ Բայց հիմա ասել, որ Սփյուռքը գալիս է եւ օգնում է Հայաստանին, իմ համար որպես երկու հասարակության ներկայացուցիչ էլ ոչ միայն բարկացուցիչ, այլ նվաստացուցիչ է, որովհետեւ այլևս այդպես չի, Սփյուռքը չի գալիս այստեղ, քո տված $10, որ դու գալիս ես կաֆեում ինչ որ մի օր, այդ $10 միգուցե գնում է տնտեսություն, բայց նույն հաջողությամբ դու հասկացի, որ դու քեզ ես օգնում, որովհետեւ դու ախր վայելել ես որպես անհատ, դու այդ սուրճը եթե վայելեիր Վենետիկի ինչ որ մի կաֆեում, դու քեզ անհատ ես զգում, ասում ես, wow, I have arrived, I'm in Venice, I'm having coffee, չէ՞, բայց նույն հաջողությամբ այդ վայելքը դու նաև Հայաստանում ես վայելում, որովհետեւ ազատ երկրում ես ապրում այցելում, ունես հրաշալի համով սուրճ խմում ես, այդ վարկյանի մասին է խոսքը, էլի, որ դու կարողանաս գնահատել քո այդ վարկյանը, բայց դու չես օգնում Հայաստանին, դու արդեն սկսել ես քեզ օգնել։ Ու Սփյուռքի այն ներկայացուցիչները, որ հասկանում են, որ Հայաստան ոչ թե գնալու երթանք Հայաստանը քիչ մը օգնեն, ոչ, իրեն գալիս են Հայաստանի հետ աշխատելու, համագործակցելու եւ ինքները իրենց օգնելու, որպեսզի իրենք ավելի հաստատուն քայլեն այն երկրի վրա, այն երկրի հողի վրա, որի վրա իրենք հանգիստ են քայլում եւ իրենցն է համարում, այսինքն օտար չեն։ Դու ինչքան էլ որ հաստատված լինես Նյու Յորքում, ունենաս ամենամեծ, չգիտեմ, generics company-ն եւ այլն, դա քոնը չի, ուզես, չուզես, քոնը չի։ Եթե արժե համակարգայինի մասին ենք խոսում, եթե դու հասկանում ես, որ դու քո մեջ ունես այն գեները, որ երբ որ առավոտյան զարթն ես ու կողքդ լինի ոչ հայ մեկը ու հարցնի ինչու ես տխուր, դու հանգիստ ասես, որովհետեւ հայ եմ։ Դրա համար տխուր եմ, այսինքն գենետիկորեն դու ընդունում ես այն ինչ որ դու կաս։
Բայց երբ որ այն մարդիկ ովքեր որ ասենք հասկացել են այս որ Հայաստանի հետ են աշխատելու ոչ թե Հայաստանի եւ Հայաստանի համար եւ իրենց համար ոչ թե օգնելու այս մարդիկ չեմ կարծում որ երբևէ փոխեցին իրենց կարծիքը շատ-շատ է նույնիսկ ավելի ամրացրեցին իրենց բանը ցանկությունը որ պիտի գան միգուցե թվերը շատ քիչ են սարսափելի քիչ են մի օրինակ բերեմ բանի Իսրայել-Պաղեստինյան պատերազմի ժամանակ Ֆրանսիա մեր ծանոթն էր պատմում որ իր ծանոթի մասին այսինքն խոսքը բավականին մոտ ինչ որ ասեկոսե չի էլի երբ որ պատերազմը հայտարարվեց 73 թիվն է ինչ որ մի ֆրանսիացի տղա էր որ ընկերություն էր անում իսրայելցի աղջկա հետ Ֆրանսիայում հենց հաջորդ օրը այս աղջիկը երևի չգիտեմ 500 այլ հոգու հետ միանգամից ուղարկվում է Իսրայել մեկ գիշեր պետությունը հոգեր տարել իրենց հյուրանոցը հետո 6 ամիս քիբուցներ agriculture անելու այս աղջիկը ինչ որ RT չգիտեմ դպրոցի եսի ինչներ իրենք ուղարկի որովհետեւ դա պետք է արվի ու վերջ երբ որ դու գնում ես ինչ որ մեկի տուն դու ինչքան էլ որ digital graphic designer լինես եթե գետինը կեղտոտ է դու սկսում ես ավելը վերցնել ու ավլել չէ որովհետեւ թե այդ կողքինը դա քո համար շատ թանկարժեք թե դու այդտեղ ես հանգիստում ուզում ես ավելի մաքուր տեղ նստես ոչ ոք չի ասում որ դու կգնաս հետ ու կասես օ իմ սիրելի տունը փոշոտ է ես չեմ գնում կամ իմ ապագա տունը փոշոտ է ես չեմ գնում այնքան մարդ շատ բացատրեցիր ամեն ինչ շատ բանով sense իմ հարցին 100% պատասխանեցի Merci այդ օրինակը վերջին օրինակը կարող ես նույնիսկ օգտագործել շրջապատի մեջ որ դա է պետք անել Ինչեւ գիտեմ շատերին որ գալու են մեկը ուզես չուզես գալու են հենց որ ավելի լավ է մենք ջանք գործադրենք իրենց գալը ավելի հեշտացնենք քան թե մենք ճանապարհներ գտնենք գնալու որտեղ որ գնաս կորելու ես շուտ 10, 15, 20 տարի հետո այնքան նոսրանալու են մեր սփյուռքերը եւ ճիշտ է սփյուռքն էլ է պետք ուժեղացնել որովհետեւ ոնց որ Ռաֆին ասում նա շատ հետաքրքիր ֆորմուլա կա միշտ կրկնում ենք 3-7-7 ֆորմուլան է 3 միլիոն ինժեներ ունենք Հայաստանում 7 միլիոն մարքեթինգի բան salesman ունենք մեր սփյուռքում եւ 7 միլիարդ հաճախորդ ունենք աշխարհում այնքան եմ սիրում ես ու երբ որ սա հասկանում ես այդ առաջին 3-ի եւ 7-ի հարաբերությունը ինչքան ավելի լավ լինի այնքան ավելի այդ 7 միլիոն արդեն 8 միլիարդ կլիենտները կան հաճախորդները կան մեր ձեռքն է ոչ ոք չի ասում գիտես ինչ թող ամեն ինչ իհարկե Repat Armenia-ի երազանքը կլինի, որ ամեն ամիս 500 ընտանիք տեղափոխվի Հայաստան, ամեն տարի չգիտեմ 20,000 ընտանիք տեղափոխվի Հայաստան։ Երազանք, բայց հասկանում ենք նաև, որ ինֆրաստրուկտուրան չի կարող այդ ամեն ինչը ապահովել, ու դու չես կարող գալ ու ինքնազոհաբերությամբ զբաղվել, եթե երեխա ունես, եթե էս ունես, այն ունես, հասկանալի է, այդ ամեն ինչը ընդունում ենք, բայց ախր 500 էլ չեն գալիս, հասկանում ես, դա ցավը։ Ու նաև մեր խնդիրն է, որտեղ մենք ներսից էլ վստահություն չենք ներշնչում իրենց։ Գիտես ինչ, շատ կներես հասկանում եմ պատերազմը եւ այլն, նույն հաջողությամբ Սան Ֆրանցիսկոյում լրիվ ուրիշ պատերազմը, Ֆրանսիայում լրիվ ուրիշ պատերազմը։ Դու ամեն օր պայքարում ես առօրեական պատերազմների հետ, լինի դա ֆիզիկական, ներքին, խոհափիլիսոփայական, թե բնապահպանական։ Choose your battle, որ ասում են մի քիչ ուրիշ ձևի գաղափարը, բայց սա էլ է պատերազմ։ Եկեք տեսնենք, որ պատերազմ ենք ուզում մենք պայքարենք եւ որն ենք ուզում ուղղակի պարտվենք ներքինի համար ես օրինակ օքեյ մի տարի գնացիր 2 տարի գնացիր Հովիկ ջան ստեղ ապրած մարդը մանավանդ խելագարվի դատարկության զգացումը այդ բանի այդ գունային այդ ներկա բնակի բացակայությամբ այնքան շատ դժվար կլինի քեզ ապրել ու գտնել քո զրոն եթե իհարկե դա քո համար կարևոր է քիչ շատ երկար խոսեցի կներեք ես Repat-ի գաղափարը այնքան միշտ բան է ինձ անում The floor is yours Լուսինե անհանգստացնում ուզում եի տան մասին վերադառնալով մի բան ասել որ էլի կարդում էի որոշ ասացվածքներ ասենք միջազգային ով տունը ինչպես է համարում օրինակի համար ինչ որ չգիտեմ կարծեմ չինականներ ասում էր թող քո տունը միշտ փոքր լինի ընկերներին ընդունելու համար մեզ է թվում, որ մենք մեր ընկերակաշրջապատը եւ այլն շատ ենք սիրում հարգում, ինչ ունես չունես դնում ես ընկերներիդ առաջ եւ այլն ու այդ եկել է հայկական իսկապես
չափից ավելի աննորմալ հյուրընկալ մարդիկ ենք։ Ես հիմա եմ հասկանում, որ դա մեր հոսումը մեր երակներով էլ է հյուրընկալությունը։ Մանավանդ եթե ուրիշ ազգերի հետ է շփվում, տեսնում ես, որ իրանց համար դա նորմ չի, էլի։ Մեր համար է նորմ, մեր համար է զրոյական։ Բայց տեսեք, ուրեմն այլ երկրներում էլ կան այս գաղափարները, որ տունը կառուցես, որ ուրիշներին բանանես, վայելքի տեղ տաս։ Այսինքն ոչ միայն դու կարծում ես, որ քոնն ես ունենալու, լավն է լինելու, այլ նաև այդ բաժնեկցելու գաղափարն էլ կա, որը էլի բերում է քո ներքին տան բալանսի վրա։ Ամեն ինչ հանգիստ լինի, ամեն բան տեղը տեղին լինի եւ այլն։ Այսինքն այդ ուղղակի հիշեցի, որովհետեւ շատ դուրս եկավ, ինձ թվում էր թե մենակ մենք ենք ուզում, որ տունը միշտ լեփլեցուն լինի, չնայած այս վերջերս երբեմն խաղաղություն այնքան շատ լռությունը այնքան շատ կարևոր բան է, որ ինչ որ հասկանաս ինչ է ուզում անես։ Մի քիչ շատ եղավ էլի մեր այս excitement-ը եւ ճակերտավոր եմ ասում ոգևորությունը, որովհետեւ COVID պատերազմ, քաղաքական եւ այլն, այս ամեն ինչը հոգնեցրեց իսկապես մեր հասարակությանը, ու մեզ մի քիչ sense մեկը պետքա որ մազերը սանրի, հանգիստ, մի քիչ հանգստանա, ժողովուրդը, բայց նաեւ հասկանում եմ այդ ընթացքում մենք նաեւ կորցնում ենք շատ բան, որ ես ասում եմ իմ կարճ խելքով չեմ հասկանում դրա լուծումը ինչպես տալ, ինչպես վստահ լինել, որ իմ երկրում ես կարող եմ տեխնիկան ինձ նեղեց։ Էդ էր, ուզում եի ասել, որ միջազգային են նաև խնդիրները եւ միջազգային են պատմականորեն տան գաղափարը, մենակ մենք չի, որ սենց սիրուն ջերմ ընդունում ենք, էդ էլ ընդհանրապես ասածս։ Ուզում եի նաև մի թեթև խոսել ինչպես ինքդ քո վրա աշխատես, որ քո տունը կամ քո միջավայրը քո կարծիքով, ասենք բարելավես, ու անես փոքր բաներ, բայց որոնք իսկապես բան են տալիս, էլի ալիք են տալիս, այդ խոսքը մի քիչ անգլերեն էր լավ հնչում, կարելի է էլ խոսեցի, you're a small fish in a large pond, որ ասում են, եւ you're a medium-sized fish in a small pond, ու իսկապես դա ճիշտ է։ Եթե օրինակի համար դու դրսից ես, կամ ներսից ես, կամ դու չեմ ուզում բացարձակ ինչ-որ բաշխում դնել հայերի ներսի դրսի արևելը արևմտա եւ այլն, բայց ասենք ինչ որ մի օր վեր կացար ու դու ունես ինչ որ հնարավորություն կամ գիտելիքների մի պաշար, որ գնահատում ես։ Մեր շատ կարևոր է գիտելիքների պաշարը գնահատել, անձնականը։ Էգոիզմը երբեմն շատ լավ բան է, էլի, բայց եթե վեր կենաս այդ օրը ու օրինակի համար գնաս ինչ որ մի սահմանամերձ գյուղ, մի քանի երեխայի կամ թեկուզ մեծի հավաքես ու ասես գիտես ինչ, ես օրինակ գիտեմ ինչպես Photoshop-ով այսինչ մի բանը անեմ ու ուզում եմ քո հետ կիսվեմ։ Արի սուրճ կխմենք, կարող ենք խոսել սրա մասին կամ ես բերել եմ իմ լապտոպը, շատ պարզ օրինակ եմ բերում, բայց ասածս այն է, որ այնքան բան կա անելու, այնքան հնարավորություն կա անելու, որ դու պարտավոր չես ինչ որ մի գրանտի դիմես, որ քեզ փող տան, որ դու մարդ բերես, որ սա անես, փոքրուց սկսի, փոքրից գնա ինչ որ մի տեղ, թեկուզ Երևանի ինչ որ մի թաղամաս կամ բանի Գյումրի ինչ որ մի թաղամաս։ Տես որտեղ որ աղբա թափված, չէ, կամ պլաստիկ շշեր են թափված, կամ մի ասա, գիտեք ինչ, դու գիտեք որ արդյոք էս 400 կամ 500 տարի է տևում, որ այս շիշը քայքայվի, ու այդ քայքայված նաև այդ միկրոպլաստիկներն են մտնելու են քո թոքերի։ Եթե դու օրինակի համար սա հավաքես, այս շշերը ասենք իրար կպցնես, ինչ որ մի հատ խողովակ սարքես, մենք կարող ենք ասենք այն գյուղի ջրամատակարարման հարցը օրինակ արի փոքրիկ ձևով լուծել, չնայած որ կառավարությունը պարտավոր է այս հարցերով իրենք էլ զբաղվել, դրա մասին չի խոսքը։ Սա քո իմպակտի մասին է խոսքը։ Այսինքն տունը նստելով ասելով, որ գիտես ինչ երկիր չի փոխվի, չի լինի։ Անգլերեն 3 բառ գիտես, գնա 2-ը կամ 3-ն էլ ուրիշին սովորացրու։ Եթե դու ունես ինչ որ մի բան, որ կարող ես բաժնեկցել ուրիշի հետ լավացնելու քո եւ իր կյանքը, արա, իսկ սա մեր միջավայրում, մեր հասարակության մեջ լրիվ հնարավոր բան է։ Այդ ընդհանրապես ասածս շատ պարզամիտ եմ բացատրում, բայց capacity building որ ասում են, կամ կարիքների գնահատում որ անես ու տեսնես ինչի կարիք կա ու ինչի մեջ դու կարող ես մտնել, արա։ Եվ չեմ ասում ինչ որ անznազողաբար գնա ամեն շաբաթ օրը կամ ամեն կիրակի օրը քո արձակուրդից եւ այլնից հանելու ընտանիքիցդ կտրելու մի արա, չէ, բայց ինչ որ մի բան դու անում ես, որ հասարակությանը դու հասկանաս
հանգիստ լինես այդ օրը գիշերը, որ ես մի բան տվել եմ սրան, առանց մենակ բողոքելու, որովհետև բողոքել բոլորն էլ կարող են, էլի։ Այս թեմայով ինչ որ բան հակադարձել, հարցեր եւ այլն կան, կուզենայի ճիշտ ասած լսել, որովհետև ես շատ կողմ եմ այս փիլիսոփայությանը, hands on. Լավ, ուրեմն երևի հետո հարցերի ընթացքում կանենք։ Մի փոքր էլ, չգիտեմ, երևի խոսենք, չէ, երևի պետք չէ խոսել, ասենք, այն ինչ որ ես արել եմ Հայաստանում, բավականին տարբեր թեմատիկ են եղել, էլի, ու չգիտեմ, միջազգային փառատոն, Հայաստանի փառատոները միջազգային հարթակներին ներկայացնելուց սկսած, մինչև, ասենք, Հայաստան ծառատոմ ծրագիրը, որ իսկապես շատ-շատ սրտիս մոտ ծրագիր է, մինչև հիմա էլ, եւ հասկանում եմ, որ ասենք բնապահպանությունը թիվ 1 խնդիրներից պիտի լինի Հայաստանի համար։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ եթե տունդ ես ուզում հանգիստ եւ բալանսավորված լինի, պիտի դա տարբեր տեսանկյունից, քաղաքական, չգիտեմ, գաղափարային, բնապահպանական, այդ բոլոր մակարդակների վրա պիտի գոնե ճիշտ ուղու վրա լինի։ Ասենք մարդիկ հիմա գալիս, ասում են բաներ, ներդրումներ եւ այլն, պետք եւ այլն, մանավանդ հանքերի մասին չխոսենք, գիտեմ, որ այստեղ գոնե հավաքված բոլոր մարդիկ հասկանում են, թե ինչ սարսափելի ազդեցությունները թողնում հանքը, մանավանդ երբ որ գալիս, ասում են, որ գիտեք ինչ պատասխանատու հանքարդյունաբերություն կա եւ այլն, responsible mining, այդպես բան չկա, էլի, նույնիսկ Կանադայում, որ ամեն ինչ շատ բանը կտրուկ ուղիղ ձևով բանը նշվում, այնտեղ այնքան օրինակներ կայլաբել, որ պատասխանատու հանքարդյունաբերություն չկա։ Իսկ այստեղ Հայաստանում միգուցե գաղափարորեն շատ ճիշտ են ասում, այդ ամեն ինչը կարելի է անել, այո, ինչու՞ չէ, մեր ընդերքից որոշ բաներ կարելի է հանել եւ այլն, այսինչ պատասխանատու ձևով չի աշխատում դա ժողովուրդ։ Դա գաղափարը գալիս է եւ այդ միջին խավը, երբ որ սկսում է աշխատել աշխատանքը, չի դնում, ասենք, այդ ճիշտ սուղ խողովակները, որոնք պիտի տանեն մեկ թույնի աղբյուրից դեպի մյուս թույնի աղբյուրը ընթացքում չվնասելով, չէ՞։ Բայց դա քո տունն է եւ իրենք այդ սուղնոց խողովակը չեն դնում են ինչ որ ահավոր ժանգոտած կեղտոտ եւ փլվող մի խողովակ, որը ամբողջ այդ վառացիորեն թույնը սկսում է թափել այն հողի, այն փոքրիկ հողի տարածքի վրա, որտեղ ուտում են մեր կովիկները, որտեղից մենք խմում ենք կաթիկները եւ ուտում են մսերը։ Այդ գետը, որ դուք աղտոտում եք, թափում եք աղբը եւ նույնիսկ չեք էլ նկատողություն անում ուրիշին, գոնե եթե նույն դուք էլ չեք թափում, ախր չեք հասկանում, որ այդ ջուրը ձեր երակներով է հոսում։ Երբ որ մենք այս բանը մտածելակերպը հասկանանք, որ մենք ենք բնության մաս, ոչ թե բնությունն է մեր մասը, այդ ժամանակ մեր տունն էլ ավելի հանգիստ կլինի։ Երբ որ մենք հասկանանք, որ փողոցի շանը պետք չի քացով խփել, որովհետև ինքը ուղղակի գալիս է դեպի քեզ քո վրա, որովհետև ինքը այդ նույն միջավայրի մաս է կազմում։ Երբ որ սկսես հարգել այդ ծառը, որ մի ծառ կտրելը դա 500 միլիոն ինչ-որ միկրոօրգանիզմների տուն կտրել է, ինչպես նաև քո թթվածին կտրելն է։ Հենց որ դա սկսեցինք հասկանալ, մենք իրար նկատմամբ ավելի հարգալից եւ պարկեշտ կլինենք եւ կլինենք հարգալից ավելի հասարակության նկատմամբ էլ, ինչի երբ որ խցանումներ ա լինում, ինչ որ մեկը հանկարծ որոշում է հակառակ ուղղությամբ գնալ, չէ՞։ Կներեք, մի քիչ թեմայից շեղվեմ։ Այդ հակառակ ուղղությամբ գնացողին թվում է, թե ինքը շատ խելացի է։ Այնինչ այն հաճույքը, որ ինքը ստանում է, չի հասկանում, որ եթե ես օրինապաշտ եմ եւ օրենքով եմ գնում, ապա դժվարությամբ եմ անցնում եւ 20 րոպեում եմ անցնում այդտեղ, բայց ես հասկանում եմ, որ ես կառուցում եմ օրինապաշտ կամ օրինավոր գոնե, օրինապաշտին չենք հասնի, երկիր։ Դա էլ իմ հայրենասիրության մի մաս է կազմում, իմ տունը մաքրելու մաս է կազմում։ Օրենք կա, չէ, եթե կարմիր լույս է եւ մեքենան կանգնում է, ապա նույն կարմիր լույսին հետիոտն էլ պիտի կանգնի։ Փոխադարձ հարգանքի նշան է սա, բայց մինչև որ հետիոտնը վարորդ չդառնա, չի հասկանա վարորդի խնդիրը, մինչև որ վարորդն էլ հարգալից վերաբերմունք չունենա հետիոտնի նկատմամբ, դա չի հասկանա։ Մի քիչ հեռված է, բայց հասկանում եք, առօրեական քայլերը կերտում են քո ուզած տունը, ու դու եթե ուզում ես քո տունը լինի օրինավոր, արա օրինավոր քայլեր։ Պարտադիր չի գնաս այլ երկիր ու քեզ օրինավոր ցույց տաս, ոնց որ մերոնք են անում բոլորը ուրիշ տեղեր շատ ավելի նենց կանոն պահող են։
Ուր էինք ուր հասանք։ Ինչևէ, չգիտեմ, փոքրիկ ձևով ամփոփեմ տան գաղափարը, դու ինքդ ստեղծում ես այն տունը, որտեղ ուզում ես ապրել։ Դու ունես կարողություններ եւ դու ունես մանավանդ այս ժամանակաշրջանում այնքան network ունենք, որ մի բանը պակասի, դու կարող ես լրացնել այդ ամեն ինչը, ճիշտ է, շատ կարևոր է նաեւ ֆինանսական ունենալ, ֆինանսական հնարավորությունները, որ հնարավորություններ տան քեզ այլ ոչ միայն քեզ օգնես, այլ ուրիշներին էլ օգնես, բայց այն որ դու եթե բալանսավորված լինես ներսում, դու ունենաս քո մաքուր սենյակները եւ կարողանաս ամեն մի սենյակ օգտագործել իշահ քեզ եւ հետո նաեւ իշահ հասարակության, ինձ թվում է ամենակարևոր տուն օջախ գաղափարի հիմնակարերից է։ Կներեք, շատ խոսեցի։ Շատ հաճելի զրույց է։ Որ ամեն մարդ ինձ թվում է այս օրերին ինչ-որ ձևով առնչվում է այդ հարցի հետ, որ ուր է իմ տունը, ուր դու տուն գցկաս, որտեղ հաճախ լսում ենք շատ մեր շրջապատից, որ չեմ մնալու, ուզում եմ գնալ, բայց այն մարդիկ, որ չեն եղել դրսում, հիմա ինչ-որ չափով մենք գիտենք այդ դրսում լինելու զգացողություն են, որ ինչքան էլ ամեն ինչ լավ է, դու այդ տան զգացողությունը չունես, ու իմ մոտ միշտ հարց է, որ դու ոնց կարաս առանց այդ մարդիկ գնան իրանք փորձառություն ապրեն, ինչ-որ ձևով իրենց այդ զգացողությունը փոխանցես, իհարկե լինում է պահել, որ դու էլ հոգնում ես, ասում ես, հա, ինչքան էլ տուն, բայց ավել լավ է ոչ տուն, քան ասենք տուն եւ այսքան բարդություններով ու խնդիրներով։ Բայց դա դու ունես ինչ-որ խորհուրդ, որ ինչ-որ ձև մենք կարողանանք ավելի նամանավանդ մեզանից մի սերունդ փոքր երեխերքին խորհուրդ տալ, որ այդքան չվրազել, ինչ-որ որոշում կայացնելու, թեկուզ այդ որ անհույս են, որ չի լինելու լավ, որտեղ շատ ենք շփվում 20-ից 26-7 տարեկան երեխեքի մոտ համաճարակ որ չկա ապագա Հայաստանում, այդ վիճակն է, ինչ որտեղ հասկանում եմ իրանց, բայց շատ եմ ափսոսում, որտեղ մենք արդեն կորցրել ենք շատ մեծ ռեսուրս, որը լինելու էր ապագա մեր հասարակությունը, հիմա ուղղակի երկիր լքելով մյուս մասը կորցնելը, դա կլինի, չգիտեմ, շատ կատաստրոֆիկ վիճակ կլինի։ Ոնց անենք, որ իրանք գոնե մի քիչ ամփերատար լինեն, թեկուզ փորձեն ինչ-որ գոնե մի քանի տարի ժամանակ տան, մինչև տեսնենք ինչ է լինում, ու հետո նոր որոշեն իրանք ուզում են ապրել Հայաստանում, թե գնալ։ Չգիտեմ, այդ հարցը ինձ միշտ խանգարում է։ Գիտես, իրականում երկու լրիվ տարբեր հարցեր են սրանք, որովհետև երկու լրիվ տարբեր բանով պատճառաբանությամբ են մարդիկ գնում, դու ասեցիր, ասենք ընտանիքներ, որ գնում են եւ երիտասարդներ, սրանք լրիվ տարբեր պատճառներով են գնում։ Ընտանիքները գնում են, որովհետև արդեն պարտականություն է, ոնց որ Հովիկը ասեց, ընտանիքի նկատմամբ եւ այլն, եւ որպեսզի իրենց բան չանեն, չմեղադրեն, որ անպատասխանատու են, իրենք փորձում են դա անել։ Միգուցե ծնողները իսկապես չեն ուզում գնալ, բայց հանուն երեխաների են գնում, իրենց կարծիքով հանուն երեխաների լավ ապագայի, բայց ոնց որ խոսակցության սկզբում ասեցինք, երեխաներին դեռ մեծացնել է պետք, ու դու այդ մեծացնելու ընթացքում այնքան ես դժվարություններ տեսնելու դրսում, որ այդ դժվարությունները, այդ առօրեական դժվարությունները չէր տեսնի Հայաստանում։ Այսինքն միգուցե լուծում կլինի գտնել, ասենք, եթե կրթությունն է իսկապես երեխաներին շատ կարևոր, բայց ախր դու այդ երեխային առավոտյան հագցնում, լողացնում, կերակրում եւ այլն պահում, դպրոցից վերցնում, բերում, այդ առօրեական բաները մարդիկ չեն տեսնում, իրենք հիմնական գաղափարն են տեսնում, երեխաս լավ դպրոց գնա։ Շատ ճիշտ գաղափար է, ու ճիշտն ասած մի հատ մոտենամ առաջի հարցին երիտասարդների գնալուն,
լրիվ կողմ եմ ես շատ նայում եմ դրական, որ երեխաները կամ երիտասարդները ուզում են գնալ դուրս։ Ես շատ բացասական եմ նայում ինչի համար են ուզում գնալ դուրս, որովհետև երկիր չի, դա աբսուրդ է, որովհետև դու այնքան խակ ու կանաչ ես, որ հասկանաս, որ երկիրն է երկիր եւ որ երկիրը երկիր չի։ 1. Երկրորդը, եթե դու ուզում ես գնալ սովորել, ապա մի թքի այն տեղի վրա, որ քեզ աճացրել է, այլ ասա, գիտես ինչ, սիրելիս, տվյալ պահին ինձ պետքա այլ գիտելիքներ ստանալ, հասկանաս, ընդհանրապես բանի narrative-ի հարցը, դու կարող ես ասել, ես գնում եմ, որովհետև ուզում եմ սովորել, բայց նույն բանն ես անում, գնում ես եւ կարող ես ասել, ես գնում եմ, որովհետև զզվել եմ ստեղից։ Լրիվ նույն բաներն են զուգահեռաբար, դու կարող ես դրանք զուգահեռաբար ասել, բայց narrative-ը այնքան է վատացել, որ մարդիկ էլ չեն հասկանում, որ լավ բանի համար են գնում կամ լավ բանի համար են մնում։ Այ դա պիտի փոխվի։ Ես խորհուրդս ընդամենը կտայի, ով ինչ ուզում է թողանի ու այդ էլի եմ ասում, ոչ ոք իրավունք չունի դատելու, բայց ես իրավունք ունեմ դատելու, թե քո narrative-ը ոնց է ազդում իմ առօրյայի վրա, քո տեսանկյունը ոնց, որովհետև դու եթե գրեցիր, որ զզվել եմ ես երկրից դրա համար եմ գնում, դա եթե մտավ մեդիա, մարդիկ դա են կարդում, բայց եթե դու գրես, որ գիտես ինչ, ես նաև ուզում եմ, որտեվ այստեղ ես չեմ տեսնում, նորմալ է, կրթական համակարգը դեռ զարգացած չի, գնում եմ սովորելու։ Դա ինձ ուժ կտա, որ ես հասկանամ, որ դրսի մարդը տեսնում է, որ իմ երկրում կան կրթությունը, գիտությունը սիրող, հարգող եւ տենչող մարդիկ։ Երբ որ ինքը ինձ վնաս է տալիս, ես դրանից խրտնում եմ, ես դրանից ներվայնանում եմ, բայց ես երբեք չեմ կարող իրեն դատել, թե ինքը ինչ է անում։ Ուրեմն եկեք միասին ընտրենք զուգահեռ այն համազոր, հավասար պատճառները, որոնք որ քեզ ստիպում են կամ մնալ, կամ գնալ, կամ պայքարել, կամ չպայքարել, բայց առանց իրար վնասելու։ Ես երբեք սուտ չեմ ասի դրսում, որ գիտես ինչ, մեր մոտ everything is peachy. No, it's not peachy. Ամեն ինչ վարդագույն չի, ոչ էլ վարդագույն ակնոցով եմ նայում, չնայած միշտ մարդիկ ասում են, որ այդպես է, չէ, ռեալիստորեն պիտի նայես։ Ախր զուգահեռաբար, եթե դու հասկանաս, որ լավն էլ կա, վատն էլ կա, քո ընտրությունն է, որն ես ուզում ռեկլամ անես։ Հիմա երիտասարդներին Եթե հնարավորություն է, որտեվ այս երիտասարդներին, եթե ինչքան ավելի շատ պահես, ասես, չէ, պիտի մնաս, մի քանի տարի էլ մնաս տեղ, հետո լավ կլինի, հետո դու խափած դուրս կգաս իրեն։ Եթե ինքը հնարավորություն ունի գնալու, սովորելու, network ստանալու, որտեվ ինքը ավտոմատ դառնում է նոր սփյուռքի մի մաս։ Իսկ նոր սփյուռքը մեզ, ինչպես ասեցի, շատ պետք է։ Այդ կապերը շատ պետք են մեզ։ Եթե գնա ինքը ոչ թե գնա ինչ-որ մի հատ բեռնատար քշի դրսում ու իր առօրյա հանապազօրյա հաց ու ուղակի ստամոքսին լցնելու համար անի, այլ գնա ու մի հատ աղջիկ կա, շատ եմ հարգում իրան, Ռիփսիմեն, գիտնական աղջիկ է, ինքը գնացել է MIT-ում network-ա, որ ինքը ուղղակի քանդում է այդ network-ը, ու տենց շատ հետաքրքիր սուսուփուս աշխատող մարդիկ կան։ Գնա սովորի աշխատի, network-ը տարա, միգուցե network-ըդ կամ բեր, կամ network-ըդ ուղարկի։ Լրիվ կողմ եմ։ Այս երիտասարդների խորհուրդը ուղղակի փոխեք ձեր բացասական ակնոցը, ընդհանրապես սա փոխեք ձեր տեսանկյունը, նպատակը թող նույնը լինի, եթե դու ուզում ես սովորես, ոչ թե դու փախնում ես, հետո ձեռի հետ սովորես, այլ գնում ես սովորելու, գնա սովորի, հրաշալի է։ Իսկ երիտասարդ ծնողներին կամ այն ընտանիքներին, որ կարծում են, որ այստեղ ապագա չկա կամ վտանգավոր է, ուղղակի ասեմ, որ իհարկե լրիվ ընդունում եմ ձեր տեսանկյունը, եթե դժվարություններից անցել եք ու փորձել եք, վստահ եմ, որ փորձել եք, միգուցե փորձեք այլ բան, բայց մի բան ասեմ, այդ ճանապարհին շատ ավելի շատ փորձառություն եք ունենալու, դժվարություն եք ունենալու, որտեղ դուք մի բանի եք սովոր ու դուք հետո գնալու եք լրիվ օտար ճահիճ եք ընկնելու կամ օտար պալատ եք ընկնելու։ Մեկ այդ օտարը լինելու է ու դժվարությունները բանը տարբեր տեսակի, տարբեր գույների, տարբեր չափերի են լինելու, նես չի որ գնալու են ու հանգիստ խաղաղ ուրախ կյանք ապրեն, առավոտյան վեր կենան կինոյի նման, սուրճը դրված լինի, սուրճը խմեն, բայ աշխատանքի գալ, ընտանիքը չես տեսնելու, ոնց որ բաններ, կարծեմ բաններ Ռուզվելթի կիններ ասել կամ Լինքոլնի կիններ ասել, որ մահվան մահճում դու չես ափսոսում այն պրոյեկտի համար, որ չես արել կամ այն երկրի համար, որ չես գնացել, այլ ափսոսում ես այն ժամանակի համար, որ դու ընտանիքի հետ չես անցկացրել։ Իսկ դրսում կներեք, այդպես չի լինելու, դու չես անցկացնելու ընտանիքիդ հետ,
քանի որ բարորյա կյանք ես անցկացնում։ Չկա տենց բան, այդ բալանսը չկա։ Եթե տենց լիներ, բոլորը այդ մի երկիրը կգնային։ Ոչ Ամերիկա, ոչ Ավստրալիա, չգիտեմ ինչի մասն է խոսքը, ամենայնիվ ոչ մի տենց երկիր չգիտեմ, որ կարողանա life work balance-ը այնպես լինի, որ քո գենետիկ կառուցվածքին հարմար լինի։ Այսքան բան։ Էսա խորհուրդս, ընդհանրապես պետք է տեսանկյունը փոխվի։ Շնորհակալ եմ Լուսինե ջան, շատ հետաքրքիր զրույց իրականում ստացվեց։ Ու եթե հարցեր չունեն մասնակիցները, երևի ավարտենք, գնանք մեր մտքերը մտածենք զրույցի մասին, հա, Մարսելու ժամանակ, ոնց որ ասում են։ Շատ շնորհակալություն հնարավորության համար, կներեք մի քիչ երկար բացատրեցի, ուղղակի միշտ ոգևորվում եմ այս թեմայով, ցավում եմ, ոգևորվում եմ։ Թեման ինքը ստիպում էր, որ ավելի ծավալուն խոսակցություն լինի։ Եղավ, շատ շնորհակալ ենք բոլորին, շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն բոլորին։ Հաճելի օրվա ավարտ։ Բարի շաբաթավերջ։ Լավ, հաջողություն բոլորին։